Բարիք մեր ժողովրդին, բարիք, արև շտով Հիսուսն է գալու այս աշխարհ, էլի է գալու այս աշխարհ, Այսօր 3 ապրիլի Լուսինը գտնվում է կշերքում, հավասարակշռվածության ներդաշնակության օրը, ներքին մղում դեպի հավասարակշռվածության և արդարության, դիմացի նշանը խոյն է, որը մի քիչ ագրեսիա է տալի, մի քիչ իմպուլս է տալիս, պահիտակ որոշումներ չանեք, որպեսզի գլխացավներ, ագրեսիան տալիս է ճնշման տատանողություն հատկապես բարձր, Այսօրվա լուսինը համարվում է վարդագույն լուսին, ինչի համար, որտեղ արև լուսին դեմ են իրար, ու լուսն այդ ուժեղ լույսը, ցոլքը ընկնում արևի վրա, Եվ նարնջագույնն է, նաև կտեսնեք այդ երկնքում կտեսնեք ու այնքան ուժեղա, որ աստղերը շատ պարզ երևալու են, ինքը շատ լավ օր է համարվում, նայած ով իրեն ինչպես կպահի, որտև այդ երկնքի տակ 100,000-ավոր միլիոնով, եկեք Հայաստանի համար վերցնենք, մեր մարդիկ են, մեր ժողովուրդն, հայ ժողովուրդն ապրում, նայած ով իրեն ինչպես կպահի, պասի մեջ ենք, պաս եմ ասում ժողովրդի բերանով, Հիսուսի ծնվելն է, վերածնունդն է, տանջանքից, խաչվելուց մահից հետո նորից վերածնվեց, զատիկը վարակույները բացվում է, զատում ամեն չար ու վատ բաներ, այսօր օրագիր պահելու լավ օր է, գրեք ձեր օրագրում ինչքան վատ սովորույթներ ունեք, հայլեն նայեք ու գրեք, ազնիվ արդար եղեք ինքներդ ձեզ հետ, ամեն առաջինը թմրամոլություն, խաղամոլություն, Եվ ոգելիչ խմիչներ, որ ընտանիքների կործանում չգնա, որ ազգը պինդ լինի, որտեղ դուք շրջապատը տեսեք ինչքան ամուսնալուծություններ կան, ամբողջ աշխարհում է այդ բանը գնում, բայց մենք մի թասենք, շատ եմ ձեզ ասել, եկեք միասնական լինենք, որ ոչ ոք չկարողանեն ավելի կոթը կոտրի, այդպես ենք, ավել ենք, մաքրում ենք, մենք մեր մեջ պետք է մաքրենք, որ դիմացինը մաքրվի, որ տեսնի ես մաքուր եմ, ինքն էլ մաքուր լինի Այսօրվա խորհրդանիշը աղավնին է և երկինք տանող աստիճան է գնում, որպես լուսնային ճանապարհի ամենաբարձր կետն է այսօր, պիկը, հոգու և իմ ամենի հավասարակշռվածության օրը, եթե մարդ կորցնում է իր հոգու մաքրությունը, աղավնում մաքրությունը, ընկնում է ցածր ցանկությունների անդունդը, այդ գայթակղվածությունն է, մենք գրոշամոլ ենք, ասել եմ ու էլի կասեմ, ամոթա վերջ տվեք ապա նա ստանում է միայն հոգեկան տառապանք, խղճի խայտ, կեղտի և դատարկության զգացում իր ներսում։ Սիրեք իրար։